Fortuna Marzaini Yeterum Leratvutian Jame, Dukditumek Moraki Kilhavor Torakume, Barevzes. Նախ տեղեկացնենք, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ այսօր մեկնարկել է հերթական ծաղկաձորյան երրորդ հավաքանգիստը։ Այս անգամ էլ բացառիկ ժամանցի են մեկնել Լոռեցի մեծ թվով երիտասարդներ։ Այնտեղ է գտնվում նաև Ֆորտունա հեռուստաընկերության նկարահանող խումբը։ Իմ գործընկեր Վաչե Մատինյանն այժմ տեղեկություններ կփոխանցի այն մասին, թե ինչպես է անցել երիտասարդների առաջին օրը։ Վաչե, դու եթերում ես։ Հեմին է ասեմ, որ Լոռեցի երիտասարդները ծաղկաձոր ժամանեցին վաղ առավոտյան, այսպիսով սկիզբ դնելով երրորդ հավաքանգստին, որ ինչպես միշտ խոստանում է լինել հագեցած և անակնկալներով լի։ Ինչպես միշտ ինտելեկտուալ խաղեր, հանդիպումներ, քննարկումներ, ակտիվ ժամանց և ուղիղ և որ կարևորն է միմյանց հետ ընկերանալու լավ հնարավորություն։ Նշենք, որ ծաղկաձորյան հանգիստը ավանդական բնույթ է կրում և իրականացում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից։ Հերթական երրորդի բոլոր մանրամասները կներկայացնենք մոլորակի առաջիկա թողարկումներում։ Շնորհակալություն, Վաչե, այժմ շարունակում ենք թողարկումը։ Հունիս 1-ին անակնկալների մասին, այս տարի ավանդույթի համաձայն Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մեծ անակնկալներ է մատուցել Լոռեցի հարյուրավոր փոքրիկների մարզի տարբեր համայնքներից։ Մարզի ղեկավարը անձամբ է ներկա եղել միջոցառումներին, շփվել փոքրիկների հետ, հետաքրքրվել նրանց նախասիրություններով։ Այս տարի Հունիս 1-ին տոնակատարությունները առանձնացել են նվերների առատությամբ։ Փոքրիկների ժամանցն ապահովել են ինչպես հեքիաթների սիրելի հերոսները, այնպես էլ Երևանի պետական կրկեսի արտիստները, ովքեր իրենց համարներով փոքրիկների օրը իսկական տոնի են վերածել։ Հագեցած և հեքիաթային օրվա մասին Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Մահերն ու իր ընկերները լավ գիտեն հունիսի 1-ի խորհուրդը։ 8-9 տարեկան այս արևածագծի փոքրիկների ցանկություններն ու երազանքներն էլ համընկնում են։ Ես ուզում եմ, որ բոլոր մարդիկ խաղաղ լինեն և խաղաղություն եղ լինի և մեր ազգը շատ խաղաղ լինի։ Խաղաղ երկնքի տակ անհոգ մանկություն, սա փոքրիկների գլխավոր երազանքն է, որը բոլոր ցանկությունների գլխավերևում է։ Նրանց անհոգ ու երջանիկ մանկություն ապահովելու համար մեծերի անելիքներն են մեծ։ Յուրաքանչյուր օր անկախ Հունիս 1-յան լինելուց յուրաքանչյուր փոքրիկ պետք է զգա, որ ինքը պաշտպանված է ու սիրված։ Նրանց սիրով ու ժպիտներով ևս մեկ անգամ շրջապատելուն էր ուղված մարզի ղեկավարի նախաձեռնությունը։ Մհերին ու իր ընկերներին Հունիսի 1-ը շնորհավորելու էր եկել նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ես ամեն տարի տարբեր համայնքներում եմ լինում այսօրվա կապակցությամբ և այս տարի որոշեցի, որ անպայման պետք է լինեմ երկու գյուղական համայնքներում, որոնցից մեկը արևածագ համայնքը։ Ուզում եմ ի սրտե շնորհավորել բոլոր երեխաներին, ցանկանալ, որպեսզի իրենք ունենան անհոգ մանկություն, և վստահեցնում եմ բոլորին, որ մենք թե պաշտոնյաները, թե մեծերը ամեն ինչ անելու են, որ երեխաների իրավունքները պաշտպանված լինեն։ Ավանդույթը չխախտելով մարզպետ Նալբանդյան իր մասնակցությունն ունեցավ տոնական միջոցառումներին, ցուցաբերելով նաև ֆինանսական աջակցություն։ Արևածագ համայնքի փոքրիկները ականատես եղան իսկական հեքիաթ, որտեղ իրենց սիրելի հերոսներն են, ովքեր շնորհավորում են նվերներ հանձնում մարզպետի անունից, երգում, խաղում, պարում ու ժպտում իրենց հետ, եւս մեկ անգամ շնորհավորելով ամենամանկական տոնը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի առաջին անակնկալը մեր փոքրիկների։ Ամրան հովերի երկու տաղիկներ, մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինդով լի է, դու ինձ հետ կիսի, դե երկեք պարբերնեք, երկեք միասին, մանուկների տոնն է, մեկը հունիսի։ Հաջորդ անակնկալն արդեն Երևանի կրկեսի արտիստների մասնակցությամբ էր, կենդանիներ, որոնք են ամեն ինչ, աչպարար, որը տիրապետում է փոքրիկի դեմքին ամենապարզ մանկական զարմանքն ու հիացմունքը արտահայտելու բոլոր հնարքներին։ Անակնկալը ստացված է, երեխաները ժպտում են ու բուրըն ծափահարում։
Մարսետ Նալբանդյանի հունիս մեկյան անակնկալները հասան նաև Օձուն։ Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում համայնքի մանկապարտեզների երեխաների համար հունիս մեկյան տոնական միջոցառում էր կազմակերպվել աճպարարների, ծաղրածուների, կրկեսի արտիստների մասնակցությամբ։ Այստեղ էլ եկան հեքիաթի հերոսներն ու կիսեցին փոքրիկների տոնական դրամատրությունը։ Երեխաների իրավունքների պաշտպանությունը Մարզպետարանի ամենօրյա ուշադրության կենտրոնում է գտնվում։ Դրան զուգահեռ քայլեր են ձեռնարկվում երեխաների համար լավ պայմաններ ստեղծել թե նախադպրոցական ուսումնական հաստատություններում, թե դպրոցներում ու թե արտադպրոցական հաստատություններում, որպեսզի երեխաներն ապահով ու անհոգ մանկություն ունենան, վստահեցնում է Մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով եւ խոստովանում է՝ հունիսի մեկն իր սիրելի տոներից մեկն է։ Երեխաների հետ միշտ դրամատրությունը բարձր է, առավել եւս հունիսի 1-ի, որովհետեւ մենք նշում ենք երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը, և շատ կարևոր է, որ ամեն տարի Մեծուկով են նշում, և սա իրականում դառնում է միջազգային տոն, և եթե ուշադիր եք այս տարի հատկապես, յուրաքանչյուր համայնքում տոնը Մեծուկով նշվում է, և ամենակարևորը տոնը նաև մտել է արդեն ընտանիքներ, եթե տարիներ առաջ մտածում էինք արդյոք տոնը կկայանա թե ոչ, հիմա պետք է ասեմ, որ ծննդյան օրից հետո երեխաների համար ամենակարևոր տոնը երեխաների իրավունքների պաշտպանության տոնը։ Եկեղեցու Մարտաշատ բակում հեքիաթի հերոսներն են տոնական միջավայր ու հարյուրավոր փոքրիկների չհաճճիություններ։ Մարզպետ Նալբանդյանն էլ զրուցում է նրանց հետ, խաղում ու մտերմորեն տեղեկանում նրանց ցանկությունների մասին։ Իդեպ ցանկությունների թվում նաև մարզպետի հետ լուսանկարվելն է, ոչ միայն դա, նաև մնացած ցանկությունները խոստանում է իրականացնել, իսկ ընկերական զրույցների գաղտնիքները չեն լուսաբանվում։ Փոքրիկ Անին 3 տարեկան է, Արավերդու մշակույթի պալատում սպասում է մանուկների պաշտպանության օրվան նվիրված միջոցառման մեկնարկին։ Պղպջակներով խաղից մի քանի վայրկյան հրաժարվելու մեր խնդրանքին Անին դժվարությամբ համաձայնեց։ Ուզում է ամենամեծ պղպջակը նկարահանվի, բայց մինչ աղջիկը գործի կդնի իր հնարքները, ճշտում ենք արդյոք գիտի, որ հունիսի 1-ն իր օրն է։ Պարզվում է գիտի, ցանկություն էլ ունի։ Անի երազանքն ստացված է, կադրում նրա ամենամեծ փուչիկ պղպջակն է, իսկ արդեն բեմում մարզի ղեկավարի անակնկալը, որը ևս ստացվեց լավագույն արտահայտչամիջոցն էլ դարձավ չդադարող ծափերը։ Երևանի պետական կրկեսի արտիստները արավելցի փոքրիկներին իրենց գեղեցիկ կրկեսային համարներով ուրախացել, և այդ ամենը իրականացվում է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից հատուկ ձեզ համար։ Բարբերնենք, երգենք միասին, մանուկների տոնն է մեկը հունիսի, մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինգովի է, դու ինձ էլ գիսիր, դե եկեք, բարբերնենք, երգենք միասին, մանուկների տոնն է մեկը հունիսի։ Աշխարհի բոլոր երեխաներն ունենան երջանի կյանք, երջանի մանկություն։ Մանկության մոլորակի հերոսների երազանքները տարբեր են, գլխավորն այն է, որ դա նրանց անմեղ մտքերի ու ցանկությունների արտահայտումն է։ Երեխաներն ունեն տեսնելու, մտածելու և զգալու իրենց սեփական ձևը, ու չկա ավելի անմիտ բան, քան ցանկությունը փոխարինել այն մերով։ Ու լավագույն ցանկությունը փոքրիկների ցանկությունների կատարման համար ցանկանալն է, չէ՞ որ մանկության աշխարհն է կյանքում եղել ու մնում ամենանվիրականը։ Օձունի Մայր Աստվածածին եկեղեցում վարվող մոմերը յուրաքանչյուր փոքրիկի, նրան նվիրական երազանքների կատարման ու ամեն մի ծնողի խնդրանքն է, իր մանկան դեմքին ժպիտ տեսնելու համար, և ամենագլխավորը մանկական ամբից խաղության մեջ անհոգ մանկություն ունենալու խնդրանքը առաստված։ Նայք Կարպետյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Արևածաղկ, Օձուն, Ալավերդի։
Այլ թեմաների մասին նախորդին Վանաձոր ջեկի նախկին աշխատակիցները կրկին ցույցի էին դուրս եկել։ Նրանց 4 ամսվա աշխատավարձն ու վերջնահաշվարկը դեռևս չի վճարվել։ Նրանք պնդում են, որ այժմ էլ վաճառվում է գործարանի գույքը, որի հասույթից հնարավոր է մարել աշխատավարձի պարտքը։ Գոհար Մովսիսյանն է լսել ցուցարարներին։ Քննության առնելով Հայաստանի Հանրապետության էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարին հասցեակրված 2017 թվականի մայիսի 5-ի դիմումը հայտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարությունը վերապահված չէ Քիմպրոմ Մենեջմենթ Փակ Բաժնետիրական ընկերության Բաժնետոմսերի կառավարման լիազորությունը։ Հենց այս պատասխանն էլ կրկին ոտքի է հանել Վանաձոր ջեկի նախկին աշխատակիցներին։ Ցուցարարները վաղ առավոտից հավաքվել են գործարանի բակում փակելով մուտքի դարպասները։ Նրանք շարունակում են պահանջել դեռ 2011 թվականից չվճարված 4 ամսվա աշխատավարձն ու վերջնահաշվարկը։ Ընդհանուր խոսքեր են մեզ ասում։ Ձեր պարտքը 3-րդ կատեգորիա է կամ 4-րդ կատեգորիա։ Այդ կատեգորիայի հերթը եփա հասնելու։ Ջեկը բրծավ։ Ջեկը վերջացավ։ Ջեկի նյութերը, ջեկի արժեքավոր բաները վերջանում են։ Օրական, թե ինչքան ապրանքա դուրս գալի գործարանից, դա հետո լավ, ենթադրենք 10 օր էլ անցավ, էլ բան չկա, մեր պարտքը ոնց էլ մարելու, ես այդ պրոցեսը չեմ կարողանում հասկանալ։ Երեք մենակ ժամը 1-ի դրությամբ ես ունեմ ինֆորմացիա, որ 6 ռեզ, 6 մեքենա գործարանից դուրս ա եկել։ Էս ինչա, 6 տայա գալիս են, գնում ենք։ Ինչ կա, մեղքը չենք էլ ժողովուրդը, քրտինք են թափել, արուն են թափել ստեղ։ Մենք ընդամենը մեր աշխատած քրտինքի արդյունքն ենք ուզում, ուրիշ բան չենք ուզում։ Նախ եւ առաջ գործարանից ելումուտ չի լինելու։ Աշխատողը բանվոր մարդ է, նա գնում աշխատանքի, թող գնա աշխատի, բայց գույք դուրս չտի գա։ Մինչ այս բողոքի ակցիայի մասնակիցները գրություններ էին ուղարկել նաև Արշին Ինվեստ Բանկին եւ Քիմպրոմ Մենեջմենթին։ Ինչպես իրենք են պնդում, գրություններն անպատասխան են մնացել։ Բոլոր 3 կառույցներին հասցեագրված գրությունը խնդրանք էր, որտեղ գործընթացն արագացնելու հետ կապված առաջարկ կար։ Քանի որ քիմիական գործարանը 1.5 միլիարդ դրամի պարտք ունի ջեկին, առաջարկվել էր այդ դեբիտորական պարտքը աճուրդի ներկայացնել, որից հետո սահմանված կարգով մարել աշխատավարձի պարտքը։ Խնդրի լուծման այլ ելք տեսնելով ցուցարարները արտադրամասի անցակետը կփակեն այնքան ժամանակ, մինչև որ դրական տեղաշարժ լինի։ Ասում են հնարավոր բոլոր ատյաններին դիմել են, անգամ շահել դատական գործընթացը, բայց իրենց հասանելիքը արդեն 6 տարի է չեն ստանում։ Այրևս չգիտեն ում դիմեն, ստիպված այս տարբերակն են ընտրել։ Ինքնաոս մնացինք մենք մեր հույսին։ Դրա համար այսօր որոշեցին ժողովուրդը, մենք որոշեցինք, որ էլ ինչ որ ձևով մեր բողոքի ձայնը բարձրացնենք, ինչ որ ձևով, եթե հնարավոր է հարցի լուծումը, որ պատկան մարմիններ է, այս հարցի լուծումը տան։ Մենք էլ ուրիշ ճարչ չունենք։ Չգիտենք էլ ում դիմենք։ Վարշապետը տեղյակ է, ասիմ որ ինքը հանրահայական էր ատվել, բայց այսօր սայլը տեղը չի շարժվում։ Համոզվեցինք, որ արդեն բոլորն են մեզանից հրաժարվում են։ Մարդ մոլորվել է, արդեն չգիտենք թե էլ ինչ անենք։ Ավելի ուշ տեղեկացան, որ ցուցարարների հետ հեռախոսազրույց է ունեցել Վանաձոր Քիմպրոմ Փակ Բաժնետիրական ընկերության սնանկության գործով կառավարիչ Կարեն Ասադրյանը, ով եւ ակցիայի մասնակիցներին հայտնել է, որ դեպիտորական պարտքի աճուրդի ներկայացման գործընթացն իրականացվում է։ Ցուցարարները ծրվել են հայտարարի գալով սպասել եւս 15 օր։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի 16-րդ դպրոցում ընթերցասերների առջևից դռները կբացի բազմաֆունկցիոնալ գրադարան ընթերցասրահը։ Ինչպես է այն ստեղծվել, իմացեք ռեպորտաժից։ Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպությունը ձեռնարկատիրական և քաղաքացիական կրթություն դասընթացի շրջանակներում 2017 թվականի մարտի 23-ին Հայաստանի Ամերիկյան համալսարանում մեծ հանդիսավորությամբ դրամաշնորներ տրամադրեց Հայաստանի 11 աշակերտական հասարակական կազմակերպությունների, որոնք հիմնել և գործարկել են աշակերտական գործարար ընկերություններ և նախաձեռնել են իրական բիզնես գործառույթներ, ընտրել բիզնես կառավարիչներ, կատարել շուկայական հետազոտություն, կազմել բիզնես պլան, արտադրել ապրանք կամ առաջարկել են ծառայություն, մշակել գովազդային և վաճառքի ռազմավարություն։
Դրա մասնորային մրցանակներին արժանանալու համար միմյանց հետ մրցակցել են Հանրապետության բոլոր մարզերից հայտ առաջարկներ ներկայացրած ավելի քան 150 դպրոցների աշակերտական հասարակական կազմակերպություններ։ Լոռու մարզի միակ ներկայացուցիչ Վանաձորի 16-րդ հիմնական դպրոցի վերածնունդ աշակերտական հասարակական կազմակերպությունը կարողացավ պատվով հաղթահարել մրցապայքարը։ Յուրաքանչյուր աշակերտական հասարակական կազմակերպության շնորհվեց 150 000 դրամի չափով դրամաշնոր։ Կարևորելով գրքի դերը մեր կյանքում, նշված գումարը որպես ներդրում օգտագործվեց դպրոցի բազմաֆունկցիոնալ գրադարան ընթերցասրահի հիմնադրման աշխատանքների համար։ Մայիսի 30-ին տեղի ունեցավ գրադարանի հանդիսավոր բացման արարողությունը, որին ներկային մարզպետարանի ներկայացուցիչներ, դպրոցների և այլ հաստատությունների տնորեններ, ուսուցիչներ և Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության գործադիր տնորեն Արմինե Հովանիսյանը։ Դպրոցը արդեն երկրորդ անգամն է, երկրորդ տարին է, որ մասնակցում է Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության կողմից նախաձեռնված ձեռնարկատիրական և քաղաքացիական ծրագրություն ծրագրին, և մենք մեծ սիրով երկրորդ անգամ էլ մասնակցեցինք, ասեմ, որ երեխաները մեծ ոգևորությամբ բիզնեսի տարերին սովորեցին, նախաձեռնություններ էին իրականացնում և փորձեցին իրենց նախաձեռնությամբ իրականացնել այս բազմաֆունկցիոնալ գրադարան ծրագրի նախագիծը։ Գրադարանի բացման արարողության ժամանակ աշակերտները հանդես եկան գեղարվեստական համարներով, իրենց գեղեցիկ կատարումներով զարդարելով օրը։ Արդեն սեպտեմբեր ամսից գրադարանն իր դռները կբացի բոլոր ընթերցասերների առջև։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Աշխատանքային շաբաթվա ուրբաթն այսպիսին էր, իրադարձությունների ընթացքը ևս։ Հաջորդիվ ծանոթացեք եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Evaden ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 3-ից 6-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ 7-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ կամուշ գնացում է սպասվում մինչև 24 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հրաֆարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, 7-ի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան տաք։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 24 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը սպասվում է 9 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն այստեղ կբարձրանա գրեթե 3 նիշով, Ստեփանավանում գիշերը կդիտվի 8 ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, առավոտյան ժամերին հնարավոր է անպամածություն, Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 25 աստիճան տաք, Վանաձորում եղանակը կլինի առանց տեղումների, Երևանում հունիսի 3-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 7-ի երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև ու ամպրոպ, ամպրոպի ժամանակ կամուշ գնացում է կանխատեսում մինչև 17 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ կդիտվի 13 ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն, եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։